Սինդիկատյուներն ասելով Թավշյա հետո։ Բարի հարցներ այն ամենայնիվ 2018 թվականի ֆեստիվալում որտեղ եք տեսնում որպես փոխկուսակցության ներկայացուցիչ օգտակար։ Ես կարծում եմ այդքան երկարաժամկետ որևէ կապատեսում անել նպատակահարմար չէ քաղաքական գործը։ Դուք թույլ տվեք վերջացնել նախադասությունը ու եկեք պայմանավորվենք։ Քանի դեռ ես խոսում եմ, դուք այլևս երբեք ինձ չընդհատեք, լավ։ Ես չեմ ընդհատում։ Ընդհատում եք, դուք ինձ խոսեք։ Բանակեր պան Հարցյան։ Այլ հարցեր։ Պան Հարցյան, ես մի հարց ունեմ, որը գուցե առաջին հայացքից ոչ կորեկտ թվա, բայց ենթատեքստ ունի, էլի հարցս։ Եթե ես իր մասնագիտական պաշտոնական գործունեությունը իրականացնող որևէ պաշտոնյայի, ասեմ, եթե տղա լիներ, մռուց հետ կջարդեի, ասեմ, որ անգրագետ, թուլին նայի, այդտեղ դուք հանցակազմ տեսնում եք, թե ոչ։ Տեսնում եմ առաջարկում վիրավորանքի։ Վիրավորանքի համար կա պատիժ, չէ՞, ենթադրվում է, որ պետք է պատժվի անձը ինչ-որ մեկին վիրավորելու համար։ Կանխարգելի ջան, ի՞նչ պատիժ եք նկատում։ Որևէ պատիժ, խոսքը գործ հարուցելու մասին է։ Եթե դուք զուտ իրավաբանի եք հարցը տալի, ապա պատասխանը դա է, քաղաքացի իրավական պատասխանատվություն։ Բայց կախված իրավիճակից, բնականաբար, կախված պարնալիքի իրական լինելուց ի վեր, այն կարող է այլ գործակումներ ևս ստանալ։ Ցավոք սրտի, եթե այդպես շատ ճիշտ նշեցիք, ձեր հարցը կոռեկտ չէ։ Ինչքանով ես կռահեցի ձեր հարցի բովանդակությունից, այն քաղաքացի իրավական պատասխանատվության ոլորտում է։ Բայց կարող են լինել իրավիճակներ, երբ այն կարող է լինել նաև քրեա իրավական գնահատականի արժան, այո։ Որպես շահագործական ներկայացուցիչ, ինչ որ տեղեկ դրվում է ֆինանսիանին, կիսել արդյոք ֆինանսիստների հետ իր հետագա, այսպես ասենք, ծրագրերի վերաբերյալ։ Ֆինանսիստը ունի ծրագրերը, մենք հարաբերաբար քննարկում ենք, ինչպես գիտեք, շաբաթը մենք քննարկում ենք, ոչ բոլոր հարցերն ենք համարում նպատակահարմար այս փուլում հայտնել հանրության, որտեղ բազում հարցեր կան, որոնք քննարկման ենթակա են։ Ինչ վերաբերում է կանխատեսումներին 2008 թվականի ապրիլ ամսի, 18 թվականի ապրիլ ամսի վերաբերել, ես կարծում եմ յուրաքանչյուր նման կանխատեսում պետք է լինի իսկապես վաղաժամ, որտեղ երբ լինի 18 թվականի ապրիլ ամսի, այդ ժամանակ երկրում կարող են այլ իրավիճակ, քաղաքական, արտաքին մարտահրավերներ եւ այլն, եւ դա իհարկե ուշել է մեզ, թե ինչ ճանապարհով պետք է գնալ առաջ։ Բան Հասյան, այդ դեպքում Սերժ Սարգսյանը 2040 թվականի մասին է խոսում, ինչու է այդքան հեռահար կանխատեսում թվականի մասին է խոսում, սակայն չէ։ Ուրեմն այ ցանկացած իշխող ուժ բնականաբար միշտ ծրագրում է, որ ինքը պետք է շարունակի լինել իշխող ուժ, դա բնական է, դա քաղաքական դրամաբանություն է, որովհետև հակառակ դեպքում պարզի ինչու պետք է մնալ քաղաքականության մեջ։ Պատկերացնեք, որ դուք օրինակ որոշեք զբաղվել սպորտով, որպեսզի մի օր անպայման զբաղեցնեք գինելով առաջին տեղում երրորդ տեղը։ Ես կարծում եմ, դա կլիներ անհետեցություն։ Հիմա դուք մտածում եք, թե ինչու քաղաքական ուժը չի հայտարարում անհետեց բաներ, որտեղ Պան Հարցյան, ընտրական ապակահարումից գործել, օրինակ ՍԱՍ-ի ժողովի հայտնի զայնագրության հետ կապած, ինչև այս պահը մեղադրյալներ գործում ներգրաված չեն, իրավապաշտպանները կարծում են, որ այդ զայնային համադրությունը մամուլը գրել է, որ Արտակ Սարգսյանի եղբայրն է վարել այդ հայտնի ժողովը, արված չէ, եւ նրանք կասկածներ ունեն, որ այդ բոլոր գործերը անվան մտածած երի գիտեք զիվիլիքսի գործը, հա ՍԱՍ-ի հայտնի գործը ծովելու ճանապարհին։ Եթե շատ ինձ դժվար է պատասխանել մի հարցին, որի հետ ես պաշտոնապես որևէ առնչություն չունեմ։ Իսկ կարծում եմ դուք այդ հարցը ճիշտ կլինի ուղղակի ճիշտ հասցեատիրոջը, որովհետև անգամ քրեական գործի ընթացքի մասին ես չեմ կարող ձեզ տեղեկություն հայտնել, ուղղակի մի պարզ պատճառ, որովհետև չգիտեմ։ Որպես